Տաշիր առևտրի կենտրոնի հաճախորդներին հերթական անգամ համախմբել են նվերների խաղարկությունը, ավանդական դարձած այս իրադարձությունը հաճախորդների համար շատ սպասված է, դե իհարկե դա հասկանալի է, 40 հատ 10 000, 10 հատ 15 000, 10 հատ 20 000, 5 հատ 30 000 և 100 000, ահա այսպիսի շահումային ֆոնդով նվեր կարտերի խաղարկության մեկնարկից սկսվեց լարվածությունը։ Շնորհավորում եմ, այդ այդ գնումն են կատարեք, ստացեք նվեր կարտեր, ամեցեք։ Ինչպես միշտ այս անգամ եւս շահումները հաջորդեցին մեկը մյուսին, Տաշիր առևտրի կենտրոնը այս կերպ ցանկանում է իր հաճախորդների գնումները ավելի հաճելի դարձնել։ Այս խաղարկությունը առանձնացավ նրանով, որ եղան հաճախորդներ, ովքեր մի քանի անգամ շահեցին։ Սա եւս մեկ անգամ ապացուցում է այն, որ խաղարկությունը հասանելի է բոլորին, անակնկալները եւս պարզապես պետք է շարունակել գնումներ կատարել առևտրի կենտրոնից, գուցե մի օր բախտը հենց ձեզ ժպտա։ Զարմացած, հա, զարմացած հիմնականում, դե շահագրգռիչ, որ ավելի կարելի ասենց տեղից առաջ կատարել։ Հիմա գլխավոր մրցանակի 100 000-ի խաղարկությունը, բոլորը լարված սպասում են սա շահելու վերջին ու ամենամեծ հնարավորությունն է։ Հերթական անգամ այս ամենադժվար փորձությունը թողնում են ինձ վրա։ Այժմ խաղարկվում է ամենագլխավոր 100 000 դրամանոց նվեր կարտը։ Ես խոսքեր չունեմ, խոսքերն ավելորդ են, պարտականությունը իմն է, խնդրում եմ իզներել բնացած բոլոր հյուրերը, ում անունները ես չթերցեմ։ Այսպիսով 100 000 դրամ արժողությամբ նվեր կարտը բաժին հասավ Վահագն Մեջլումյանին, նա եւ մայրիկը չէին էլ կարող պատկերացնել, որ վերջինիս կատարած գնումները այսքան հաջողություն կբերեն։ Հա, ես մտածում եմ, որ կախտեմ, բայց ասում են շատ մի ուրախացի, բայց ես տենց ուրախ եմ էլ, որ հաղթեցի, վստահի։ Քանի անգամ հաղթեցի։ Երկու, մեկը 10 000 դրամանոց, մեկը 100 000։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։